շատ հաճախ երեկոները նկատում եմ հյուսային պողոտային հետաքրքիր սրճարանում հավաքվում են կանայք աղջիկներ խմբով և սկսում են քննարկել ծանոթներ, անծանոթներ, հետաքրքիր պատմություններ, մի խոսքով երեկոյան լավ ժամանակ են անցկացնում։ Փաստորեն մեր ազգը սիրում է բամբասել, Արև ջան։ Դե ոնց ասեմ, բամբասանք կարելի այդպես շատ տենց սևին չվերածել, մի քիչ սպիտակ կամ էլ ասել քննարկել, մեր ազգը սիրում է քննարկել մեկ-մեկու և ինչ ոչ, նաև մտնել մի քիչ անձնական կյանքի մեջ, մի քիչ ընկերների, այո, մքացնել գույները, չէ, այստեղ այդ նույն սև սպիտակ նախանձն է ինձ թվում է, բայց վերջին շրջանում այդ ձևերն ու քանակը շատ են մեծացել, մարդիկ բամբասում են համացանցում, առաջ միայն բակերում կամ տներում, հիմա և այնտեղ, և այնտեղ, և համացանցում, և այնպիսի տպավորություն է, որ ծայրը չի երևում, և ճշմարտությունը վաղուց արդեն մոռացված է, չկա, տարածքում չի, բացակա է։ Բա ինչ է կատարվում համացանցում, երբ հանկարծ քո մազին պատմող նյութի տակ դու գտնում ես այնպիսի մեկնաբանություն, որը սկզբում քեզ տարօրինակ է թվում, թե որտեղից այդ մա, որքան են ինֆորմացված մարդիկ ու այդ տեսակ ինֆորմացիայի մասին, բան, որի մասին դու նույնիսկ չգիտես ու առաջին անգամ ես լսում, իսկ հետո պարզում ես, որ դա քո հարևանն է, ու հետո հասկանում ես, որ դա ոչ այլ ինչ է, եթե չասենք կեղտոտ բամբասանք է, կիսակեղտոտ comment բամբասը, այո, անցել ենք մենք այս բոլոր ճանապարհները։ Համացանցը վաղուց դարձել է բամբացանց, էլի ինչ-որ։ Համացանցում ավելի հեշտ է, էլի բամբացանց։ Դե դու ո՞տ հատակնում ես ատրիամիչ կանաց իմացանց ես բամբացանց, չէ, նոր մտածեցի, լավ բանա։ Գիտեք, փոքրիկ չափաբաժիններով տանելի է, բայց երբ որ բամբասանքը դառնում է չար, գիտեք, սենց շատ սև եւ այլն, արդեն սկսում անտանելի է դառնում այս ամենը։ Գիտե՞ք, ասեմ, էլ բամբասողները ձեզ պատմում են մեզ մեր մասին։ Դուք ուզում եք մեզ պատմեն ձեր մասին, բայց ամենակարևորը, որ բամբասողների մասին ոչ ոք, ոչ մի բան չի պատմում։ Բարի երեկո։ Եթե մարդը, ում մասին դուք խոսում եք և նա ներկա չէ այդ խոսակցությանը, նշանակում է դուք բամբասում եք։ Արդյոք մենք բոլորս այդքան հրեշտակային ենք և երբևէ մեզ թույլ չենք տալի խոսել երրորդ անձից։ Սպիտակավորին իրենց ասելը, որ ինչ հետաքրքիր կյանքով ես դու ապրում։ Բամբասանք ավելի շատ դա անձի տեսակ է, այլ ոչ զբաղվածության առկայություն կամ դրա բացակայություն։ Ես շատ ծայրահեղ վերաբերմունք ունեմ այդ չար կոչված բամբասանքի նկատմամբ և այն մարդիկ, ովքեր ինձ ճանաչում են, շատ հստակ դա գիտեն, ես գերադասում եմ, եթե ինչ-որ խնդիր ունեմ կամ ինչ-որ մի բան ունեմ մարդուն ասելու, եթե վիրավորվածություն ունեմ, նեղվածություն ունեմ, գերադասում եմ միանգամից այդ մարդուն ասել դա և փակել էջը, քան թե դա քննարկել մյուսների հետ։ Եվ ես այսպիսի մի շատ լավ արտահայտություն կա, որը շատ սիրում եմ և դրանով էլ առաջնորդվում եմ կյանքում։ Ես չեմ լսում այն, թե ինչ են մարդիկ ինձ ասում իմ մասին, այլ ես շատ ավելի ուշադիր եմ, թե ինչ են մարդիկ ինձ մոտ խոսում իրենց ընկերների մասին։ Այսինքն ես այդ սենյակից դուրս եմ գալու, բայց այդ ընկերոջ կամ այդ ծանոթի տեղում հայտնվելու եմ ինքս և քննարկվելու է իմ անձնական կյանքը, իմ գործնական կյանքը, իսկ ես դա չեմ ուզում և թույլ չեմ տա, որովհետև նույնը չեմ անում ինքս, բայց նաև հասկանում եմ, որ ցավոք սրտի երբեմն մարդիկ ուրիշներին վատաբանելով, նրանց թերությունների մասին անընդհատ խոսելով, գուցե իրենք իրենց դրանից ավելի լավ են զգում, ավելի լավ են փորձում երևալ կամ, բայց ի վերջո բամբասանքը վատ էներգիա է, որը դու անընդհատ տալիս ես հետեզալի։ Ես չեմ հասկանում, երբ բամբասանքը զբաղմունք լինել ինձ համար գոնե չի կարող, բայց նաև հասկանում եմ, որ նաև բավականին մարդկային է։ Ես առաջարկում եմ, որպեսզի մենք հիմա դիտենք մեր առաջին ռեպորտաժը, այն մասին, թե վերջապես ինչպես հայտնվեց այդ չարաբաստիկ բամբասանք ասվածը, ինչ տեսակներ ունի և ինչ հետևանքներ կարող է ունենալ։ Մի բաժակ սուրճ, մի խումբ կանայք և պարարտ հողը բամբասանքի համար ստեղծված է, սակայն ինչպես ասում են, մարդու աչքը դուրս կա, անունը դուրս չգա, կանանցից ոչ պակաս տղամարդիկ ևս երբեմն բամբասում են։ Ուզում տարբերենք քննադատությունն ու վատ բամբասանքը։ Ես ընդունում եմ քննադատությունը, ես
ամենամեծ կողմնակիցն եմ դրա եւ ավելի շատ լսում եմ վատ քննադատությունը իմ մասին, քան թե լավ քննադատությունը, որովհետեւ շատ հաճախ այդ վատը ինձ օգնում է, բայց այ բամբասանքը դա շատ վնասակար բան է, ինչպես որ փորձում եմ ականջի կողքով անցկացնել դրանք։ Մարդիկ սիրում են բամբասել հատկապես հայտնիների մասին, սակայն այսօր տեղեկատվական տեխնոլոգիաների դարաշրջանում այդ բամբասանքը շատ արագ հասնում է վերջինների սականջին։ Այդ դեպքում բամբասանքի համար հարթակ է հանդիսանում հատկապես համացանցը։ Իմացա ինչ որ մեկից, որ ես ընկերություն եմ արել ինչ որ մեկի հետ 3 տարի, անգամ ես տեղ, մենք տեղյակ չէինք, երկու շատ մտերիմ, իմ շատ մտերիմ ընկերոջ մասին էր խոսքը, մենք էլ տեղյակ չէինք, որ ընկերություն ենք արել։ Մարդիկ հակված են բամբասանք հասկացությունը նույնացնել չարամտության կամ վիրավորանքի հետ, սակայն հետազոտողները այլ սահմանում են տալիս. բամբասանքը բնական երևույթ է, որն անհրաժեշտ է խոսելու տեղեկատվություն փոխանցելու համար։ Լավ, ես իրականում ուզում եմ հասկանալ, այսինքն մենք բոլորս այդքան լավն ենք, այսինքն բոլորս իրականում այդքան լավն ենք։ Չի երևում, Արև ջան։ Միաց ուզում եմ հարց տալ ուղակի, պատահել է դեպք, օրինակ իմ հետ շատ հաճախ, երբ ես մտնում եմ դեղատուն, օրինակ շատ երկար ժամանակ եմ խլում խեղճ աղջիկներից, վստահ եմ իրենք ինչ որ տեղին գնալուց հետո կարող են շատ հանգիստ ասել, այս նկարչուհին հավանաբար շփոթել էր դեղատունը ներկերի խանութի հետ կամ նման մի բան, դիտի մի որևէ կերպ պետք է, չէ՞, արտահայտեն իրենց կարծիքը, մոտեցումը, կամ շատ հնարավոր է, օրինակ իմ ու ցուցասրահ ինչ որ մեկը մտնի, ինչ որ շատ երկար զրույցից կամ այցելությունից հետո, միգուցե ես ինձ թույլ չտամ կնոջը ասելու, որ նա իրեն անկիրտ պահեց իմ աշխատող աղջկա հետ, օրինակ, բայց կարող եմ կիսել իմ մտահոգությունը իմ մայրիկի հետ, օրինակ դա բամբասանք է թե ոչ։ Դա հստակ հասկանալ։ Տեսեք, այսինքն քննարկում է թե բամբասանք է, թե չէ, որ ես բնավ ոչ ժամանակ ունեմ, ոչ կարիք ունեմ բամբասելու, բայց շատ կներեք, շատ հաճախ կարիք ունեմ իմ միտքը կամ քննարկումը իմ շատ հարազատ մարդու հետ։ Դա օտար մարդու մասին ես դու խոսում, դու խոսում ես օտար մարդու մասին։ Դու չես խոսում, դու չես քննարկում քո մայրիկի հետ, քո ընկերներին, սրանք տարբեր բաներ են։ Չէ, բայց որտեղ է գիծը այդ քննարկման, բամբասանքի, սև բամբասանքի, սպիտակ բամբասանքի, ուղակի խոսքի, այսինքն չի հասկանում։ Ամեն ինչ շատ պարզ է։ Եթե մարդը, ում մասին դուք խոսում եք, եւ նա ներկա չէ այդ խոսակցությանը, նշանակում է դուք բամբասում եք։ Եվ վերջացա։ Հաստորեն մենք այդքան լավը չենք, Արև ջան։ Այո։ Ու դրա մասին չի գիտեի։ Բայց մի բան, իսկ եթե ես խոսում եմ ուրիշ մարդու մասին, որ ներկա չէ, եւ խոսում եմ ինչ որ բաներ, որ ես իմացել եմ համացանցից կամ լուրերից կամ տեխոր աղբոր կնոջ ասացից, դա նշանակում է բամբասանք, թե կիսվել։ Դե հենց այդ եմ ասում, այս թվում է, այստեղ շատ ես շատ բարի, եթե չարը խոսում։ Այսինքն որտեղ է քննարկումը եւ որտեղ է բամբասանքը։ Իսկ եթե ես ասում եմ լավ բաներ այդ մարդու մասին, դա բամբասանք է։ Եթե դու ինչ-որ մի երևույթի մասին կիսվում ես, որը կապ ունի նաև քեզ հետ, դու կիսվում ես դիմացինի հետ, տեսեք, ես գտա պատասխանը, որը հիմա իմ մեջ եփում է։ Ես էլ ավելացումը գտա։ Տես, եթե սա մի իրավիճակ է, որը կապված է ինձ հետ, որի մեջ ես կամ եւ ես խոսում եմ իմ ընկերոջ հետ, ես կիսվում եմ նրա հետ, բայց երբ ես խոսում եմ ուրիշի հետ, երրորդ մարդու մասին, որը երկու տարբերակ կա, եթե ես խոսում եմ մի իրավիճակի մասին, որում ես ներկա չեմ, բայց ուղղակի այդ իրավիճակն եմ քննարկում, մեկ, եւ երկրորդ, երբ ես իմ մտերի մեկ ընկերոջ մոտ քննարկում եմ մյուս ընկերոջը, դա էլ ինձ համար բամբասանք։ Եւ դա անում է բացասական երանգավորման, դա ված բացասական։ Այսինքն մյուսին է բացասական, իսկ որն է դրական։ Դրականը գովազդ։ Մի րոպե, գոյություն ունի ճշմարտություն։ Այսինքն եթե ես խոսում եմ քո որևէ թերության մասին ճշմարտացի, դա ի՞նչ է նշանակում։ Բայց դու ինձ ես ասում, դու արի ինձ ասա։ Եթե ես խոսում եմ ճշմարտություն, դա բամբասանք է։ Ոչ, եթե դու ինձ ես ասում այն, ինչ վերաբերում է ինձ, ապա դա բամբասանք չէ, եւ ես դա գնահատում եմ։ Բայց եթե դու
օրինակ օֆսանային ես խոս օֆսանայի հետ է սկիզվում, ինչ որ ոչ թե սկիզվում, այլ օֆսանայի հետ քննարկում ես իմ այդ թերությունը, այ դա արդեն բամբասանք է։ Բայց չէ որ դա ճշմարտացի։ Բայց ճշմարտությունը իրենից խիզախություն է, չէ՞ պահանջում, այսինքն ճշմարտությունից խիզախություն, եթե ճշմարիտ է, ասել մարդուն հենց ուղիղ։ Ես չեմ ուզում այլ մարդու անձնական կյանքի մասին իմանալ երրորդ անձից։ Եթե այդ մարդը ուզենա գալ ինձ ինչ որ մի բան ասել, ինքը կգա եւ ինձ կասի։ Իսկ եթե չի ուզում, ուրեմն ես չպիտի իմանամ դա ընդհանրապես։ Միանշանակ ճշմարտություն է։ Ես արդեն չեմ ասել, որ ես անգամ ժամանակ չեմ ունենում հանդիպումների, քննարկումների եւ այլն, շատ խիտ ժամանակաշրջանում ենք ապրում, բայց միևնույն ժամանակ էլի ու էլի ուզում եմ վերադառնանք թեմային։ Արդյոք մենք բոլորս այդքան հրեշտակային ենք եւ երբեւե մեզ թույլ չենք տալի խոսել երրորդ անձից, չեմ բավարարի։ Այո, տեսեք, օրինակ ինձ մոտ շատ հստակ խղճի խայթ է առաջանում, երբ որ այնպես է ստացվում, որ քննարկում է լինում, թե ժանում է, ու ես իսկապես չեմ մտածում այդ մարդու անձնական կյանքի մասին, երկրորդ կամ երրորդ մարդու մասին է, հա, խոսքը։ Ու երբ ես լսում եմ այդ պիտակավորումները, դուրս եմ գալիս սենյակից, հետո ասում եմ, բայց ինչի լսեցի, ինչի այնպես չկարողացա օրինակ այդ խոսակցությունը շեղել, որպեսզի ուղղակի պիտակավորումներ չլինեն։ Հետո դու զգում ես այդ խղճի խայթը ու մի տեսակ մեղավորություն։ Հիմա սա կասեն քննարկել է, թե բանա վիճել էր, թե ուղղակի լսել, զրուցել։ Այստեղ արդեն գիտես մի բան կա։ Բամբասանքի կլոր սեղան, հա։ Այո, բամբասանքի կլոր սեղան։ Բամա չէ, չէ։ Օվալ սեղան։ Այստեղ մի ուրիշ բան էլ կա։ Երբ դու ինչ որ մի իրավիճակի մեջ ես հայտնվել, որը քեզ դուր չի գալիս, եվ դու իսվել ես քո ընկերոջ հետ, բայց քո հաջորդ քայլը կամ դրանից առաջ քո արված քայլը եղել է այն, որ այն մյուս ընկերոջը, մյուս գործ ընկերոջը, դու ասել ես, որ գիտես, քո քայլը ինձ դուր չեկավ։ Դա արդեն դու կիսվեցիր քո ընկերոջ հետ, գիտես, սենց բան եղավ ու ես էսպես գտա սրա լուծումը։ Բայց երբ դու միայն գալիս ես եւ ինձ ես ասում այն մասին, որ այս մեկը թերացել է, այս մեկը սա արեց սխալ, այնպես, սա արդեն հստակ մեծ տարերով գրված բամբասանք է, պետք է ուղղակի այն մարդուն, այն թեմայի շուրջ, որի շուրջ դու բամբասում ես ճակերտավոր, այդ հարցը ուղղակի տվել մարդու հետ լուծել եւ անցնել առաջ։ Այո, այդ բացասականից ազատվել ամենակարևորը ու թույլ չտալ, որ դա խոսում ենք հիմա դրա մասին, այսինքն մենք խոսում ենք ոնց ասեմ, նորմալ մարդկանց մասին։ Իսկ այդ մարդիկ չեմ կարող ասել, որ աննորմալ են, բայց այդքան անհետաքրքիր է իրենց կյանքը, որ իրենք արդեն չգիտեն ինչ անեն ու ուրիշների կյանքի մեջ են գիտը խոտում։ Եթե իրենց կյանքը լեր հետաքրքիր, իրենց մասին երբ ինչ որ բան կպատմեին կամ կպիտակավորեին իրենց, ասելով որ ի՞նչ հետաքրքիր կյանքը ես դու ապրում, կամ կան նաև ուրիշ մարդիկ, չէ՞ որ ասում ես, դա մարքեթինգի եւ չգիտեմ ATL, BTL եւ այլ այս ամենի PR-ի իմ կարծիքով ոնց ասեմ, տարե գործիք է եւ այլն, որ դու գալիս ես ու ասում ես այն ազավորությանը, որ հաստատ գիտես, որ բամբասկոտը ներեություն նայում այստեղ, ասում գիտես, ես արևի հետ ընկեր եմ 100 տարի, բայց քեզ մի բան ասեմ, որտեվ ես արևին շատ եմ սիրում, էլի մի բան եմ մտածում, էլի։ Ուրիշ նկատել եք այդ բամբասանքը ու միտքը։ Որ այդ դրանից է սկսել կոնկա, չէ՞ իջնում է ժկ ժկ ժկ։ Որովհետև բամբասողը լավ էլ գիտի, որ լավ բան չի։ Թեորիով ես միանշանակ ասեմ, որ չկան մարդիկ, որոնք չեն բամբասում, չկա նման բաներ եւ իրականում գիտեք, անգամ անհետաքրքիր կլիներ շփվել մարդկանց հետ, ովքեր անընդհատ լսելու են որևէ կարծիք չեն հայտնելու եւ քեզ թվում է, որ ինչ որտեղ, այսինքն նա չի ուզում կիսել իր մտքերը, չի վստահում քեզ, չի ուզում քննարկել քեզ հետ որոշակի իրադարձություններ իր կյանքի։ Գիտեք, հնարավոր չի, որ հավաքվենք ընկերներով եւ ընկերուներով, լավ երկար քննարկենք արվեստ, քաղաքականություն, լավ երկար քննարկենք կատարված այսօր եւ երեք, բայց ինչ որտեղ գալիս է մի պահ, երբ մենք խոսում ենք մեր հարազատներից, ինչ որտեղ գալիս է մի պահ, անգամ քննարկում ենք մեր ընտանիքներում եղածը, մեր հարազատների հետ քննարկում ենք անցյալում մեր հետ պատահած պատահած իրադարձությունները, բայց մեզ հետ պատահածը, մեզ հետ, ոչ թե երրորդ անձին,
բայց չէ որ մեր հետ կապված իրադարձություններում ներգրաված են եղել նաև ուրիշ մարդիկ, այսինքն մենք չենք կարող լինել ստիրիլ, դա հնարավոր բան չէ։ Այո, արդեն մենք չենք կարող լինենք ստերիլ, բայց ուրիշի կյանքը, այն կյանքը, որը այդ մարդը եկել է քեզ վստահել է, քննարկել եւ դնել սեղանի վրա, արդյոք դա արդար է ներողություն։ Դա պարզ բառով կոչվում է կոմունիկացիա, այսինքն մենք մարդիկս բոլորս փորձում ենք իրար հետ շփվել եւ տարբեր եզրեր են գտնում շփման եւ պայման չէ մարդկանց երկու մարդու խոսակցությունը դնել որպես կատեգորիա բամբասանք կամ էլ հակառակը, անընդհատ նրանց ձեռ-ձեռ պահել ասելով որ նստած եւ եզերքից էին խոսում մեդիտացիա այս ազնվորությունը իրական եզերք է չէ չէ ասես ասում եմ որ երբ որ դու ասում ես եւ ասում ես նայ բայց մարդու չասես Եթե մենք կարևոր բանը որ դրանից հետո սկսում է տարածումը, այն ինչ ես մտածել եմ, եթե ես մտածել եմ գծել եմ դրան։ Լավ, իսկ ֆայմի գործակիցին չի անգամ, եթե ես չեմ ասել ոչ մեկին մի ասա, բա Հա, այդ եմ ասում, էլի բա, այ օնակ ես երբ որ ես միտեղ նստա, իսկի ահա որ բամբասկո չեմ։ Ես բարձրապես նստած եմ իշխոր միտեղ եւ տեսում եմ որ մարդիկ խոսում են, սանջատում են։ Ես Շտիրլիցի պես ընդտկ անջատում ես դեն ներկամ մինչև չես Արտուր այդ ժամանակ միանում է եւ եթե կա ինչ որ բան որ ես հասկանում եմ այ քո ասած համաձայն եմ բայց մինչև միած չեմ Արեւ ջան եթե մենք զգում ենք որ մեր ասածը նույնիսկ ընկերների մեջ ես ասեմ ինչ որ բան որի մասին գիտենք տտամ եւ դա կարող է վնասի այն անձնավորությանը որը պրինցիպ մեզ մոտիկ է մենք քննարկում ենք այս ամենը բարիով Մենք չենք ասում ինչ որ վատ բաներ, բայց կարող է դա վնասի իրեն, ես դա չեմ ասի։ Գլխավորը որ մենք դա հասկանանք։ Իդեպ այդ անջատելու տեխնիկան շատ լավ տեխնիկա էր, ես առաջարկում եմ այն մարդկանց, ովքեր որ հանկարծ կներքաշվեն իրենց կամքից անկախ այդ տեսակ երկխոսության բամբասանքի մեջ, այո, սկսեն օրինակ թերթել իրենց լրահոսը։ Բայց իրականում ես էլ չէի ասում նրա մասին, որ մենք ազգային կորզանարական գործ պիտի անենք ու ամբողջ օրը նստենք ուրիշ մարդկանց քննարկենք եւ քննադատենք։ Որը իր տեսակի հետ ընդհանրապես մեդիկալ արևը չէ։ Ես չունեմ այդ ժամանակը եւ չեմ էլ կարծում որ կարիքը կա, բայց մյուս կողմից ես ուզում եմ անպայման ասել բոլոր այն մարդկանց, ովքեր կարծում են որ իրենք չեն բամբասում, դա միանշանակ դուք սխալվում եք, որովհետեւ քննարկումները արդեն իսկ գնում են դեպի այդ ուղությամբ։ Քննարկում ի՞նչ է նշանակում։ Գույներն ու տոնայնությունները են։ Այսինքն ինչի ենք մենք մեզ խափում, չէ՞ որ դա դարերից եկած մի մշակույթ է, որով ժամանակ հաղորդմանն եւ կոմունիկացիայի։ Որով շատերը գիտեք առաջնորդվել են եւ այսօրվա աստղային կյանքը ինչ որտեղ կարծես հիմնված է հենց դրա վրա։ Ես առաջարկում եմ դիտենք մի տեսանյութ, որտեղ կներկայացնենք ընդհանրապես ինչպես է ազդում բամբասանք այս աստղային կյանքի վրա։ Տեսնենք։ Համեցեք։ Երբ հայտնիներն իրենց մասին անձամբ ոչինչ չեն պատմում, այդ դեպքում մամուլն ու մարդիկ լրացնում են այդ բացը։ Տարածվող լուրերը հաճախ չեն համապատասխանում իրականությանը, բայց այնուամենայնիվ նրանց անձնական կյանքին զուգահեռ համացանցում շարունակվում է քննարկվել բամբասանքներ։ Քեմերոն Դիասը ամենաշատ բամբասանքների արժանացած դերասանուհիներից է։ Երբ նա ամուսնացավ իրենից 7 տարով փոքր երաժշտի հետ, շատ չանցած մամուլում հայտնվեց տեղեկություն, որ նա երեխայի է սպասում։ Ասում էին, նա երեկույթների ժամանակ այլևս ալկոհոլային խմիչքներ չէր օգտագործում։ Սակայն անցավ որոշ ժամանակ և դերասանուհին նույնիսկ չակնարկեց երեխա ունենալու մասին։ Ոմանց բամբասանքը հայտնի է դարձնում, ոմանց էլ կործանում է։ Արքայադուստր Դիաննան այն հայտնիներից էր, որոնց մամուլը հաճախ էր անդրադառնում։ Երբ նա բաժանվեց արքայա զնչարսից, մամուլը ողողվեց արքայադստեր Սիրավեպերի մասին նյութերով։ Անգամ մահից հետո էլ լրագրողները շարունակում էին անդրադառնալ արքայական ընտանիքին։ Հաճախ շրջանառվող բամբասանքներում հայտնի դեմքերը օրվա մեջ մի քանի անգամ անբուժելի հիվանդ են համարվում, մահանում կամ կենթանանում են։ Քանի դեռ Մայքլ Ջեքսոնը ողջ էր, բամբասանքներ էին տարածվում նրա մահվան մասին, իսկ մահվանից հետո ասում են, որ Ջեքսոնը չի մահացել, պարզապես հոգնել է աստղային կյանքից։
Արևն անդրադարձավ բամբասանքի շատ տարբեր տեսակների։ Ես հիշեցի մի աֆորիզմ, որը հնդկական է ի դեպ, ու այնտեղ ասվում է այսպիսի մի միտք, ասվում է, որ հանճարեղ ուղեղները քննարկում են մեծ գաղափարներ, միջինները իրադարձություններ, իսկ փոքր ուղեղները քննարկում են անձերին։ Սա էլ է շատ հետաքրքիր միտք, այո, այսինքն ամեն այդ բամբասանքին նայած ինչ է թեման, ու այդտեղից կարելի արդեն հետևություն անել, թե դու ինչ մտահորիզոն ունես կամ ինչով են քո ընկերները հետաքրքրվում, որովհետև լինում է, չէ՞, անկախ մեզնից դու մեկ ընկերոջ հետ կարող ես լրիվ ուրիշ ուղղվածության զրույց տանել, իսկ մյուսի հետ այն տեսակ նեգատիվի, այսպես ինչ-որ պաշարի վերցնել քեզ վրա, որ ասում ես, լավ, որտեղից, ինչու հանկարծ խոսակցությունը այսպես ծավալվեց։ Եվ արդյոք դա ինձ պետք էր։ Եվ արդյոք, այո, դա ինձ պետք էր։ Ամեն դեպքում ինձ թվում է, այս ամենն էլ հաշվի առնելով, պետք է նաև անդրադառնամ այն գիտնականներին, որոնք որ ասում են նաև, որ բամբասանքը դրական է, այսինքն կարող է նաև բամբասանքը լինել օգտակար, մարդկանց տարբեր էներգիաներ փոխանակել եւ այսպես շարունակ։ Ես այս առումով մի քիչ վճռական եմ, որովհետեւ նաև չեմ հասկանում այն մարդկանց, ովքեր կարող են երրորդ անձին այնպիսի մարդկային վատ պիտակներ եւ որակումներ տալ, եւ հետո հանկարծ այդ երրորդ անձը նորից հայտնվի եւ այդ երրորդ անձին համբուրեն, հովաբանեն, ժպիտով ընդունեն, ու երբ դու այդ մարդունը կատմապ լարվում ես, որովհետեւ քիչ առաջ ցեղ էին լցնում գլխին, դա արդեն տարօրինակ է։ Այս այլ է հարց ինձ համար, որի պատասխանը անկեղծ ասած ես չունեմ։ Լավ, ուրեմն ես փորձեմ պատասխաններ բերել գիտնականների, հոգեբանների եւ այլ մոտեցումները։ Օրինակ, պրոֆեսոր Ֆրենկ Մակենդրուն, կանադացի պրոֆեսոր, որը ուսումնասիրել է եւ ասում է, որ փաստորեն բամբասակը եկել է շատ վաղ դարաշրջաններից, երբ մենք ապրում էինք փոքրիկ համայնքներով, եւ շատ կարեւոր էր այդ ժամանակ իմանալ բոլորի մասին ամեն ինչ, քանի դա ոչ միայն բամբասանք ուղակի ժամանցային էր, այլ մարդիկ կարողանում էին պատմել իրար, թե ով որտեղ ընկավ, ինչպես կարելի է օգնել, ում ծեծեցին, ում բարձրացրին, ում հարգեցին, ով, այո, լրահոս էր, եւ կարծես սովորույթը դեռ հին ժամանակներից անգամ ինչ որտեղ մշակույթ է ձևավորվել սովորելու, այսինքն քննարկելով մարդկանց կամ քննադատելով կամ բարձրացնելով նրանց, մյուս կողքի մարդիկ սովորել են, պաշտպանվել են, այսինքն սա պաշտպանողական որոշակի մեխանիզմ է եղել։ Իսկ հոգեբանները Գրոնինգենից փաստում են, որ սա եղել է բավականին լուրջ ուսուցողական մի մեխանիզմ, այսինքն ծրագիր մարդկանց, ովքեր որ հաղորդակցվել են եւ քննարկել են, բամբաստել են իրարից, նրանք կարողացել են նաեւ դաս քաղել, սովորել, ամբիցիաներ ունենալ բարձունքների հասնելու։ Այսինքն թե հետաքրքիր է, բայց փաստ, եւ այստեղ արդեն մեր 4-ի զրույցը, չի, այլ լուրջ գիտնականներ են ասել դրա մասին։ Հասկանում ենք, որ իսկապես ոչինչ չի փոխվել։ Պարզապես մասշտաբներն են, շատ ճիշտ ժամանակն է անդրադառնալու մեր Instagram-յան հարցմանը։ Ուրեմն, պատահել է, որ ձեզ բռնացնեք այն մտքի վրա, որ երբեմն բամբասում եք, այստեղ ինչ շատ հետաքրքիր էր, անկեղծ մարդիկ կգտնվեն, ովքեր որ կասեն։ Եվ այո, եւ երբեմն ներքաշում են քեզ այդ բամբասանքի մեջ, ասում է 93 հոգի, ոչ, ես չեմ բամբասում, ասում է 11 հոգի, չբամբասել անհնար է եւ նորմալ է այդ երևույթը, ասում է 55 հոգի, կլինեմ անկեղծ, ես սիրում եմ բամբասել, ասել է ընդամենը 34։ Ես հարգում եմ այդ 34-դերին, չէ՞։ Այո, ես էլ։ Այո։ Ես առաջարկում եմ հրավիրել այստեղ մեր հյուրին, ով ավելի հստակ կփորձի բացատրել, թե ինչու ես դու դա սիրում։ Իսկ մեր հյուրն է հոգեբան Լուսինե Գրիգորյանը։ Համեցեք։ Բարի երեկո եւ բարի գալուստ մեր տահավար։ Վստահ եմ լսում եք մեր քննարկումը, բամբասել թե չբամբասել, այս է խնդիրը, եւ որն է հոգեպես ավելի ազնիվ։ Նախ շարունակեմ ձեր միտքը, ինչպես ասացիք, ելնելով բամբասանքի պարզագույն սահմանումից, այն է երրորդ անձի բացակայությամբ նրա անձին անդրադառնալը արդեն իսկ բամբասանք է, եւ եթե պարզագույն սահմանումից դուրս գանք, ապա
բոլորս բամբասում ենք եւ այստեղ շեշտադրում ուզում եմ անել հատկապես թե ինչ խնդիր ենք մենք լուծում բամբասանքի միջոցով, որովհետեւ յուրաքանչյուր անձ բամբասանքի միջոցով փորձում է լուծել իր ներքին հոգեբանական խնդիրները։ Այստեղ իհարկե ուզում եմ շեշտել հատկապես հոգեբանական անլիարժեքությունը, սեփական անձի անվստահությունը, որովհետեւ երբ մենք որևէ գործողություն կատարում ենք, դրա հիմքում կանգնած երկրորդային շահը, այսինքն մենք բավարարում ենք սեփական պահանջմունքը։ Եվ իհարկե ուզում կարևորել ոչ միայն բամբասողի, այլև պասիվ լսողի դերը այստեղ, որովհետև մենք պասիվ լսելով զարկ ենք տալիս, որպեսզի բամբասանքը շարունակվի։ Իսկ ինչպես դա կանխել, ես արդեն չգիտեմ։ Այո, այստեղ տեսեք, պարզապես պետք է դադարեցնել, թույլ չտալ, որպեսզի դիմացինը շարունակի բամբասանքը։ Ինչպես դուք նշեցիք ձեր խոսքի սկզբում, ես թույլ տալով, որպեսզի խոսակցությունը շարունակի, պետք է վստահ լինեմ, որ ինձանից հետո նաև խոսելու են իմ մասին։ Այսինքն, որպեսզի երևույթը չշարունակվի, թեև երևույթը եղել է, կա եւ լինելու է այնքան ժամանակ, այն դեռ կա հաղորդակցում եւ կա մարդը։ Եվ այստեղ պարզապես սեփական խնդիրները չփորձենք լուծել բամբասանքի միջոցով։ Բայց շատ կներեք, այսինքն չափորոշիչ բամբասանք մենք դրեցինք, ֆիքսեցինք եւ հաստատեցինք, բայց չէ՞ որ կա քննարկման ձև, այսինքն ինչի ենք մենք դա դասում որպես բամբասանք։ Կարող ենք չէ՞ քննարկել։ Այո, կարող ենք քննարկել, եթե դրա միջոցով մենք խնդիր չենք լուծում։ Ինչու խնդիր, որովհետև բամբասանքի հիմքում շատ հաճախ ընկած է նախանձը, այն մարդու հանդեպ, ում մենք քննարկում ենք, որովհետև մենք մեր բոլոր տվյալ անձին ուղված նախանձը փորձում ենք ոչ թե սեփական խնդիրները լուծելով, այլ հասնելով այն բոլոր հաջողություններին, օրինակ, որին հասել է երրորդ անձը, դրա փոխարեն գերադասում ենք ավելի շատ բամբասել նրա անձի շուրջ։ Բայց կարող է ճշմարտություն ենք ասում, չենք բամբասում։ Ասում ենք ճշմարտություն, քննարկում ենք մեր մեջ ճշմարտությունը երրորդ անձի նկատմամբ։ Հնարավոր չէ՞։ Դա դրա համար շեշտը դրեցի հատկապես սեփական խնդիրները լուծելու վրա, որովհետև շատ հաճախ մենք փորձում ենք երրորդ անձին քննարկելով նաև մեր առավելությունները ցույց տալ, այսինքն սեփական անլիարժեքությունը, եւ երրորդին սևացնելու ֆոնին մենք փորձում ենք հասնել այն հոգեբանական լիարժեքությանը, որը մեզ մոտ պակասում է։ Այստեղ շեշտադրումները ցանկանում եմ անել հատկապես թե ինչն էին կած դրա հիմքում։ Եթե մենք պարզապես քննարկում ենք կամ փոխանցում ենք ինֆորմացիա, որը չի վնասում երրորդ մարդու իրավունքները եւ չենք խախտում անձնային սահմանները, ապա այո, դա բացասական ֆոն չի պարունակում։ Բայց այստեղ ես ստացվում է մարդիկ, ովքեր որ հասել են շատ արժեքների, այսինքն ինքնա գնահատականը բարձր է եւ այլն, երբ որ նրանք բամբասում են, ապա նրանք չեն բամբասում, որովհետեւ ստացվում է, որ խնդիր չունեն նախանձելու, քանի իրենք արդեն բարձունքների են։ Այստեղ բացի նախանձը կա նաև վիրավորանքի խնդիրը։ Շատ հաճախ մենք բամբասանքի միջոցով դուրս ենք հանում նաև երրորդ անձից ունեցած վիրավորանքը, որը անմիջականորեն նրան չեն կարողանում փոխանցել։ Հոգեբանության մեջ դա կոչվում է դեֆլեքսիա, որը դիմադրություն է, այսինքն այնինչ ես չեմ կարող ասել նրան ուղիղ, ես միջնորդարված ձևով ինֆորմացիան, շատ հաճախ վստահ լինելով, որ դա նաև հասցեատիրոջը հասնելու է, փոխանցում եմ միջնորդավորված ձևով։ Ոչ թե դեֆլեքսիա, այլ դեֆլեքսիա։ Այո, իսկ ինչ անեն այն մարդիկ, որոնց պատահաբար լսում են իրենք, որ հանկարծ իրենց մասին բամբասում են, այսինքն ինչպես այդ բամբասանքից ապահովագրված լինել կամ պաշտպանված լինել, եթե այսպես կարելի ասել։ Արդյոք այստեղ առաջանում է հարց, ինչպես պաշտպանվել, բայց կամ արդյոք պետք է պաշտպանվել, որովհետև մենք շատ հաճախ շատ մեծ ուշադրություն ենք դարձնում եւ դա կյանքում մեզ խանգարում է։ Ինչ կասեն, ինչ կմտածեն եւ դա նաեւ սահմանափակում է մեր սեփական գործողությունները կյանքում։ Պարզապես շատ երևույթների շատ ավելի թեթև նայել այդ նույն տրամաբանությամբ, որ այո, բամբասում են, որովհետև ես ունեմ ավելի մեծ ինքնավստահություն, ձեռքբերումներ եւ տեսնել սեփական անձի առավելությունները դրա ֆոնին։ Այնպես է ստացվում, որ հոգեբանները ասում են, երբ կանայք իրար հետ հավաքվում են եւ ժամանակ են անցկացնում, մեկ ժամ կամ երկու ժամ քննարկելով, խոսելով, ներաշխարը բացելով իրար հետ, իրենք ավելի առողջ եւ երջանիկ են համեմատած բոլոր այն կանանց, ովքեր որ շփման մեջ չեն մտնում եւ կարծես թե ամբողջ իրենց
իրենց կյանքի դժվարությունները պահում են իրենց մեջ։ Այսինքն, այստեղ ստացվում է, որ բամբասելուց մարդիկ երջանկանում են եւ լուծում են որոշակի խնդիրների, բայց այստեղ կա կարծրատիպ, որ ավելի շատ բամբասում են կանայք։ Թույլ տվեք այդ կարծրատիպը կոտրել, որովհետեւ ինչու են այ այդ կարծրատիպը, ներողություն եմ խնդրում, ինչու է գալիս այդ կարծրատիպը, որովհետեւ կինը շատ ավելի արտահայտվող է, շատ ավելի փորձում է իր խնդիրները լուծել, ընտանեկան խնդիրներից սկսած խոսել իր վիրավորանքի մասին, պարզաբանում տալ, տղամարդը շատ ավելի փակ է։ Հենց այդտեղից գալիս է այդ կարծրատիպը, որ կանայք շատ ավելի բամբասում են, ոչ, կանայք շատ ավելի շատ բարձրաձայնում են իրենց խնդիրները եւ փորձում են լուծումներ տալ։ Իհարկե շատ դեպքերում, շատ բարձրաձայնարի դեպքում ստեղծում են կոնֆլիկտներ, հետո սկսում են դրանք լուծել, բայց այնուամենայնիվ այսօր բամբասում են նաեւ տղամարդիկ։ Ես ուզում եմ գալ ժամանակաշրջանի տարբերությունից, այսինքն այն, որ կնոջ դերը նախկինում շատ ավելի пассив է եղել, տղամարդը շատ ավելի աշխատել, ընտանիքը ապահովել, կինը ավելի շատ տանն է եղել, հա, մենք ունենք այն նորից համոզմունքը, որ բամբասում են զբաղմունք չունեցող մարդիկ, սակայն պատկերացրեք, որ բամբասում են նաև այն մարդիկ, որոնք առավոտից երեկո զբաղված են, որովհետև բամբասանքը ավելի շատ դա անձի տեսակ է, այլ ոչ զբաղվածության առկայություն կամ դրա բացակայություն։ Եվ հաշվի առնելով այն փաստը, որ այսօր կանայք շատ ավելի իրենց տեղով ու դիրքով ավելի կայացած են, ավելի գործունյային, այդ նույն դրամաբանությամբ եթե գանք, այսօր տղամարդիկ շատ ավելի пассив են, շատ հաճախ լինում, խուսափում են պատասխանատվությունից, այդ դրամաբանությամբ եթե գանք, այսօր այո, տղամարդիկ թուլացել են, ավելի շատ փորձում են այդ սեփական անձի պատասխանատվությունը վերագրել կանանց, վերագրել այլ տղամարդկանց եւ փորձել գտնել մեղավորներ, այսինքն երբ մենք փորձում ենք մեղավորներ գտնել, դա արդեն դառնում է բամբասանք։ Շնորհակալություն, ես կարծում եմ, որ բոլոր այսպես բանաձևերը այսօր այստեղ հնչեցին։ Շնորհակալություն մեր բոլոր հարցերին նաև պատասխանել։ Շնորհակալություն, չնայած դուք տղամարդկանց ենք, բայց իհարկե շնորհակալություն։ Շնորհակալ եմ շատ։ Ես ունեմ այն կարծիքի, որ մարդիկ պետք է ազատ լինեն իրենց հարազատների հետ քննարկելու բոլոր այն խնդիրները, որոնք ունեն կապված մարդկանց հետ, կապված վարվելակերպի հետ, կապված ընդհանուր առմամբ իրենց դժգոհությունների եւ այլն։ Թե դա դիտվում կամ միտվում է որպես բամբասանք, չեմ կարող ասել, քանի ես չեմ գտնում ինձ եւ չեմ համարում որպես բամբասող անձ, բայց գտնում եմ, որ քննարկումները շատ կարեւոր են եւ այդ քննարկումներն են, որ կարող են բերել հասկացողության, ավելի բարձր աստիճանների եւ ընդհանուր առմամբ մարդիկ ամենակարևորը, որ դառնում են ավելի ուշադիր, եւ այստեղ կարևորը հավանաբար չափի զգացողությունն է, պետք է չափը չանցնել։ Ասում եմ, երբ մարդ է տեսնում, նրա հետ կարող ես խոսել շատ երկար, բայց երբ որ այդ մարդը գնում է, նրա հետևից կարող ես միայն աղոթել։ Միանշանակ արև, իմ բոլոր ընկերները գիտեն, որ ես պարզապես տանել չեմ կարողանում այն մարդկանց, ովքեր տողատակերով են խոսում։ Խոսում են ինչ-որ բան հասկացնելու։ Ես սիրում եմ, երբ ասվում է խոսքը ուղիղ, պարզ, թե դա հիմա ի օգուտ քեզ է, թե համենայն դեպս այդ պահին դու կարող ես շատ ճշգրտորեն պատասխանը ուղղել դիմացինին եւ այսպես ասած համարել ամեն ինչ փակված եւ այդ edge-ը նույնպես շրջել ու անցնել։ Կյանքը ուղղակի շատ կարճ է անիմաստ բաներով զբաղվելու համար, բամբասել, վատ էներգիաներով փոխանակվել, համենայն դեպս անել մի բան, որից դրական օգուտ չկա, այս դեպքում ինչու անել, ու այնել չխոսենք նաև այդ մեղքի զգացման մասին, պարզապես ամեն ինչ իսկապես շատ պարզ է, զբաղվեք այն ամենով, ինչը ձեզ հաճույք է պատճառում, եւ հրաչու ինչպես ասացիր, այդ հորմոնը, օքսիտոցին հորմոնը մենք բազմաթիվ անգամ այստեղ քննարկել ենք, կարելի է ձեռք բերել տարբեր տեղերից, մարզասրահ հաճախելուց մինչև շոկոլադ ուտելը։ Շոկոլադ ուտելը։ Ախր խոսակցության այնքան հետաքրքիր թեմաներ կան իրականում։ Եվ մի անգամ միտեղ կարդացել եմ, բայց չեմ հիշում թե ով էր ասել, ասում է, քեզ իսկապես սիրում են այն մարդիկ, ովքեր քեզ հետ խոսում են քո մասին եւ ոչ թե այլոց։ Այսքան։ Կան այո մարդիկ, գիտես, որ ասում են, Արթուր, արի առանց չակերտների խոսենք։
Պահո, ինչու՞ բաներ է սկսում, ասում ես, չէ, եթե կարելի ինձ չկանամ, հայ դրոպեն։ Սրամիտներից մեկը ամերիկյան ասաց, գիտեք, շուրջ ես այդքան մարդ կա լավատեղյակ իմ կյանքից, որ ուզում եմ մոտենալ եւ ասել գործերս ոնց են։ Ինչ որ այս sense բաներ են ուզում, ասում ես, ասեմ, գիտեք, դա իհարկե ավելի լավ է բամբասանքի աշխարհում լինել հերոս, քան թե պատմող։ Բայց ասեմ մի կարևոր բան, իմ կարծիքով շատ լավ բանը կարող եք հիշել։ Եթե բամբասում են ձեր հետևից, ուրեմն դուք արժանում եք։ Շատ ուրիշ եմ։